Մարտիկին փոխնախարար, եթե չեմ սխալվում, իրավաբան է կրթությամբ, պարգևատրումների սահմանումը պետական պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքում կա, եւ այն ձևակերպումը, որ դուք տվեցիք, աղերս չունի օրենքով, բայց նաեւ մեր իրականության մեջ ձեր իշխանության օրոք մենք իմացանք, որ պարգևատրումները դարձել են գաղտնի կատեգորիա, եւ ոչ թե օրենքով, այլ վարչապետի գաղտնի որոշմամբ։ Հիմա ես ուզում եմ այդ գաղտնի որոշումից, որտեղ ես դրան չեմ տեսել, ուզում եմ հասկանամ, նախ ինչ է խախտում օրենքը և օրենքով սահմանված սահմանաչափը կրկնակի գերազանցում եք ոստիկանության մասով առանձին ծառայությունների, և մի քանի կոնկրետ հարցեր, որովհետև դուք այդպես էլ ֆինանսների նախարարը չկարացաք պատասխանեք, թե քանի տոկոսն է ֆոնդի, որ տրվում է կոնկրետ ոստիկանության պարգևատրում։ Հիմա կոնկրետ հարցեր, ոստիկանության քողի տակ պաշտպանված, ես չեմ ասում ոստիկան, այլ ոստիկանության քողի և համազգեստի տակ պաշտպանված որոշ բորենիներ հարձակվում են, ասենք, Հայաստանի Հանրապետության քաղաքացու վրա, կոնկրետ գործընկերներս մանրամասն ներկայացին։ Ես ուզում եմ իմանամ, որքան է այդ դեպքում այդ արարքի պարգևատրման չափը, և դուք դա վճարում եք ՀՀ դրամով, թե ադրբեջանական մանաթով։ Մյուսը, օրինակ, ցուցարարի հանգիստ, արան դու ես այդ տղա, արան դու ես այդ տղա, հանգիստ տեղը դստելը, տոտո ինչ կարաս ասես վաբչե։ Հաջորդը, հանգիստ տեղը դստել, Կարմեն, երկրորդ, ցուցարարի աչքը հանոր, խոսույթը մի քիչ կարգավորեք, ուրեմն խոսույթը կարգավորեք, ցուցարարի աչքը չես կարգավորում, հանգիստ մնա, ցուցարարի աչք ձեր վախտով է հանվել, չգիտեմ ինայով եք տվել, ցուցարարի աչքը հանող տեսագրությունը կա, ցուցարարի առաջ Չենկոն քանի միլիոներ ղրգել, քանի միլիոն ռուբլի էր ղրգել, հաջորդը, քանի միլիոն ռուբլի էր ղրգել, հաջորդը, քանի միլիոնն է կերել այդ ղրգած ռուբլիներից, հաջորդը, Մարդիկ, որ ուղարկում են, գոնե մի կերեք, հետո բողոքում ու ձեզ կլեն են ասում, անարված, գերացի երևում աղուակ երևում, Տիկին Ճուրեղյան, վստահեցնում եմ, շատ լավ երևում է, Օր Ալեքսանդրյան, շատ լավ, ձեր հարցը տվեք, անաստված կերպով վերապարի դիմացը փակող խոչընդոտող ոստիկանների պարգևատրման չափը, մյուսը չլսվեց, նորից կրկնեմ, տեսագրությունը կա, ցուցարար, խաղաղ ցուցարարի աչքը օրը ցերեկով հանող, սիգարետը բերանին կանգնած ոստիկանի պարգևատրման չափը, հաջորդը, պատգամավորի վրա շակալի պես հարձակվող և մարմնական ծանր վնասվածք տվող ոստիկանի քողի տակ թաքնվածի պարգևատրման չափը։ Ես Սարգսյան, մի քիչ իմ համար պարշի դուք ցանկանաք պատասխանեք նման հռետորաբանությանը, դա ձեր իրավունքն է, կուզեք պատասխանեք, կուզեք ոչ, ես կտամ հարցը ուշի։ Նախ թույլ տվեք նշել, որ ես ամենայն հարգանքով այստեղ նստած բոլոր անձանց հարցադրումները լսում եմ, և ինձ թույլ չեմ տալիս որևէ ձևով վիրավորել կամ այլ արտահայտություններ անել, հետևապես առնվազն ակնկալում եմ, որ կառավարության ներկայացի չի նկատմամբ ազգային ժողովը նույն վերաբերմունքը պետք է ցուցաբերի։ Պարոն Ավետիսյան, ես նշեմ, որ այո, իրավաբան եմ, և դուք ձեր նշածով առնվազն փաստեցիք, որ իմ ասածը չեք ընկալել։ Ես նշել եմ, որ պարգևատրումը սոցիալական երաշխիքների մաս է կազմում, իսկ սոցիալական երաշխիքը կարող է լինել աշխատավարձը, նաև դրան հավասարեցած վճարները և մնացյալ բոլոր կոմպոնենտները, բարի դասական իմաստով։ Պարգևավճարների մասով ոստիկանության որևէ աշխատակից որևէ գործողության համար առանձին վերցված պարգևավճար չի ստանում, պարոն Ավետիսյան, ձեր նշած դեպքերի մասով որևէ աշխատակից անհատական մակարդակում որևէ պարգևատրում չի ստանում, կա ստանդարտ, ինստիտուցիոնալ կանոնակարգ, որի շրջանակներում, եթե իհարկե բյուջետային հատկացումները բավարարում են, կամ ամսական, կամ կիսամյակային, կամ երամսյակային կտրվածքով հատկացումները լինում են, և ես նաև նշեմ, որ 30%-ը շատ շահարկվեց, հարգելի գործընկերներ, ես կառաջարկեի, որ նաև օրենսդրական կարգավորումները մինչև վերջնայենք, 30% կարգավորումների դեպքում կա նաև օրենսդրական բացառություն,
Եվ այդ բացառության տակ ընկնում է նաև ոստիկանությունը, ընկնում է նաև փրկարար ծառայությունը, ընկնում է քրեակատարողական ծառայությունը եւ մի շարք այլ ծառայություններ։ Տեսարքսան շնորհակալություն։